մեծ աղմուկ հանած ու քննադատությունների տեղիք տված օղակաձև զբոսայգու 4-րդ հատվածը վերակառուցելու եւ այգին հանրությանը վերադարձնելու մասին քաղաքապետն առաջին անգամ հունվարի 8-ի գործակարգավարական նիստում հայտարարեց։ Բոլոր այն հատվածներում, որտեղ որ հանրային կանաչ տարածքներ են եւ այգու տարածքներ են, մենք պետք է վերադարձնենք քաղաքին երևանցիներին եւ այս ծրագիրը հենց դրա մասին է։ Պարզվում է, այգու Սայատ-Նովան Ալբանդյան փողոցների միջնամասում ընկած հատվածը երևանցիներին վերադարձնելու մասին չէ։ Այն վարձակալությամբ տրվելու է Green Rock Management Group ընկերությանը, բարեկարգելու եւ բիզնես նպատակով օգտագործելու համար։ Ստացվում է, այգու 4.5 հեկտար տարածքը մոտ 8 վարձակալից վերցվում ու տրվում է 1 վարձակալ։ Այն ծրագիրը նախնական, որ ներկայացված է մեզ և որի շուրջ իրենք դեռ քննարկումներ իրականացնում են, բացառապես 2 սրճարանի մասին է, բացառապես, հիմա այդեղ մոտ կա, եթե չեմ սխալվում, 7-8 տնտեսվարողներ։ Green Rock-ը դիմել է քաղաքապետարան այգին հանրային գերակշռ ճանաչելու եւ առանց մրցույթ իրեն տրամադրելու համար։ Իդեպ հենց այս տարածքում են գտնվում նաեւ քաղաքի խորհրդանիշ դարձած Թենիսի կորտերը։ Դրանք եւս քանդվելու են։ Առաջարկվում է տրամադրել այլ տարածք, որպիսի Թենիսի կորտերը իրենց իրականացնեն իրենց, այսպես ասած, ծավալած գործունեությունը մեկ այլ հատվածում։ Փրկենք կորտերը հեշթեգով սոցարտակում ստորագրահավաք է սկսվել։ Նախաձեռնությունը այգու տարածքում ավելի քան 5 տասնամյակ գործունեություն ծավալող Արարատ Թենիսի մարզական ակումբինն է։ Մարզիչները, հասարակական քաղաքական գործիչներ, որոշ ճարտարապետներ դեմ են կորտերը ապամոնտաժելու քաղաքային իշխանության մոտեցմանը։ Քաղաքապետը վստահեցնում է, որ եղածից ավելի մեծ ու ավելի լավ պայմաններով կորտեր է կառուցելու։ Բոլոր մնացածներին, ովքեր այսպես ասած ճանճերի նման հավաքվել էին այս թեմայի շուրջ, որպիսի որոշակի փոքրիկ քաղաքական դիվիդենդներ շահեին, ես ցավով պետք է նշեմ, որ կարծում եմ դա չի ստացվել։ Դեռ որոշված չէ, թե որտեղ է կառուցվելու Թենիսի նոր կորտերը։ Ժամկետներ նույնպես չեն նշվում։ Գործընթացը ակտիվ փուլ կմտնի այգու տարածքը հանրային գերակա շահ ճանաչելուց հետո։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։